Հարգելի հայրենակիցներ, եթերում կրկին Արարատյան խոհանոցն է Արարատ Հոգ ռեստորանից։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում ես ունեմ հյուր և իմ հյուրն է հայ խոհարարական համադրույքների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության անդամ, Սոչի Պլազա ռեստորանի խոհարար Դավիթ Սահակյանը։ Բարև Դավիթ։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Նորմալ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, շատ լավ եմ, Դավիթ։ Ես շատ ուրախ եմ, որ ձեզ մոտ հյուրընկալվել եմ, շնորհակալություն, և ինքստինքյան տրամադրությունը շատ բարձր։ Բայց մինչ հաղորդումը սկսելը, մինչ կերակուր պատրաստելը, բարեկամներ, ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել, որ հայ խոհարարական համադրույքների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպությունը և երկիր մեդիա հեռուստաընկերությունը հայտարարել են մրցույթ, հարգելի հեռուստատեսողներ, մրցույթի էությունը կայանում է նրանում, որ մենք առաջարկում ենք ձեզ ձեր տատիկների ժառանգած կամ այլ միջոցներով վերցրած հին բաղադրատոմսերը, որոնք դուք համարում եք, որ կործանման կամ մոռացման եզրին է, կարող եք այդ բաղադրատոմսերը ուղարկել մեր հեռուստաընկերություն և մասնագիտական ժյուրին կընտրի լավագույն 15 բաղադրատոմսերը, կհրավիրենք բաղադրատոմսերի հեղինակներին և միասին կպատրաստենք այդ կերակրտեսակները, և այդ 15-ից լավագույնը կարժանանա մրցանակի, հատուկ մրցանակի։ Հարգելի հեռուստադիտողներ, ուզում եմ հիշեցնել հեռախոսահամարը, որով պետք է զանգահարեք այդ մրցույթի մանրամասները իմանալու համար, 57 65 12 հեռախոսահամարն է, և պետք է զանգահարեք 17-ից մինչև 19 ընկած ժամանակահատվածում, նորից կրկնեմ, 57 65 12։ Եվ այսպես, ինչ ենք պատրաստելու, Դավիթ ջան։ Վերադառնանք մեր տապակին, և այսպես, այսօր պատրաստենք իմ մտահղացման մի տապակա։ Ինչից սկսենք, Պապա։ Սկսենք խոզի փափկամիսը տապակել, նախորով։ Նախորով տակացված տապակի մեջ։ Տապակի մեջ զետ ավելացնենք։ Կարտոֆիլը ինչպես պետք է կտրենք։ Ես միգուցե կարտոֆիլը կտրեմ։ Խորան արտերի, ոչ շատ մանր, միջին խորան արտերի, պարոն Մամուլյան։ Նարդի զարի չափ։ Մի փոքր ավելի մեծ, մի փոքր մեծ զարերի չափ։ Չափի շատ։ Շատ լավ։ Բարեկամներ, ինչպես նշեց Դավիթը, այս կերակրտեսակը իր մտահղացումն է, և սա այն է, ինչի մենք որ ուզում ենք ստանալ, ինչը որ մենք ուզում ենք նաև տարածել, այսինքն խոհարարները պետք է նաև ստեղծեն իրենց կերակրտեսակները, իրենց մտահղացումները, դրա համար պետք է մտածել, պետք է խորհել, այնպես ինչպես մտածել է մեր Դավիթը։ Խոզի փափկամիսը մոտավորապես այս չափի ծողերի կտրատենք։ Այո։ Եվ տապակի մեջ փորձենք կեղևապատել։ Փորձենք կեղևապատել։ Փափկամիսի կողքերը, որպեսզի հյութը դուրս չկա։ Ինչև ցուկը դուք կտրատեք, պարոն Մամուլյան, ես պղպեղները կունավոր, ծողերի, երկար ծողերի անջատեմ։ Մենք չնշեցինք հեռուստադիտողին, որ մենք արդեն խոզի փափկամիսը մշակած էր, ավելաց, համեմել էինք մենք նախապես աղով, պղպեղով, ցիտրոնով, այո, կուրցով մի փոքր չորացրած, և նոր արդեն մենք պատրաստում ենք համեմելու ժամը, մոտավորապես 6 ժամ, հա, 2-3 ժամ գոնե այս տապակի միսը մնա, շատ լավ կստացվում ես մոտ, ասեմ 5 րոպե պապկամիսը և կարտոֆիլը տապակենք, նոր ավելացնենք բանջարեղենները, կարող ենք արդեն շամպինյոն սունկ ավելացնել, բարեկամներ, սունկը ավելացրեցինք տապակվող կարտոֆիլի և խոզի մսի վրա։ Ինչ այդ մենք կարող ենք մաղադանոս և համեմ մարացնել։ Մաղադանոս և համքեղ։ Շատ լավ է, որ մենք բոլոր բանջարեղենները արդեն լավ գտնի, որ պատրաստած ու մնան, չէ, ես կերակրտեսակը պատրաստելուց։ Նախատեսենք, որ այո, ավելի արագ ստացվի։ Ավելի արագ ու ավելի որակով ստացվելու համար, բայց իհարկե բանջարեղեններ կան, բարեկամներ, որ
շատ երկար կտրատված վիճակում չի կարելի պահպանել, դա դրանից մեկը հենց սունկն է, չի կարելի սունկը երկար պահել կտրատված վիճակում։ Մենք բազմիցս նշել ենք, որ սնկի բաղադրությունը համարյա 80%-ով հեղուկից է բաղկացած, եւ այդ հեղուկը բաց ժամանակ արդեն կհորակազրկվի։ Մեր սունկը արդեն շատ ձեթը իր մեջ է ներծծում, մի փոքր կարող ենք ձեթ ավելացնել։ Քիչ ավելացնենք ձեթ, բայց աշխատենք, որ ձեթը չափավոր օգտագործենք։ Սունկը տապակելուց հետո ջուր շատ է իրենից դուրս գալիս։ Այո, ընդհանրապես կարծում եմ, որ մի քիչ ջրային մասը շատ է։ Կարծում եմ, որ ձեթ օգտագործել կամ յուղային մաս օգտագործել յուրաքանչյուր կերակրասակի ժամանակ պետք է չափավոր օգտագործենք, չէ՞։ Լավ, այսպես մաքրենք։ Արգելի հեռուստադիտող, եւս 5 րոպե թողենք տապակվի, ավելացնենք բանջարեղենը վերջում, որպեսզի բանջարեղենը շատ չմնա, շատ չեփի, որովհետեւ իր գունային եւ համային առավելությունները կարող է դուրս տալ շատ եփելու արդյունքում։ Ինչքան քիչ օգտագործենք, այնքան ավելի համը կմնա տեղը եւ նրա վիտամինները։ Բարեկամներ, պահանջված 5 րոպեն անցավ։ Հիմա մենք ավելացնենք, պարոն Մամուլյան, պղպեղները մեր։ Այո։ Այսպես։ Ահա։ Խառնենք։ Շատ գունային և համային հատկանիշներ ունի այս տապական։ Կարծում եմ ձեզ էլ դուր կգա, ինձ ձեր կարծիքը շատ կարևոր է, նաև հեռուստադիտողներինը։ Շատ լավ։ Որպեսզի դուք տեսնեք ձեր ցանը ինչպես է արդեն ձեզանից սովորել։ Շատ լավ, կանաչ բոլորն էլ ավելացրեցինք, պարոն Մամուլյան, մի փոքր համը մենք ախ, մյուս բանջարեղենների համար։ Այո։ Մի փոքր չորացած կարմիր պղպեղ, խոշոր կծու, կարմիր պղպեղ, մի փոքր սև պղպեղ, շատ քիչ։ Ահա։ Իսկ նրա համը հենց բանջարեղեն ենք շատ հիանալի բույր ունի, պարոն Մամուլյան։ Հիանալի տես, հիանալի բուր, մունկ, և այստեղ են ասել, մենք սիրում ենք բուրմունքը, և բուրմունքը մեր բնաշխարի բուրմունքը։ Ավելացնենք կանաչիները մեր մարացած։ Ավելացնենք կանաչիները։ Խառնենք և կերած հոլանդական պանիրը վրա նստենք, հակենք և թողենք հոլանդական պանիրը հալչի։ Թողնենք։ Եվ մեր կերակրատեսակը պատրաստ է, որը կարժանանա մեր հեռուստադիտողի դատին։ Եվս 5 րոպե թողենք պանիրը հալչի մեր կերած։ Այո, և և կարող ենք մատուցող ափսեի մեջ տեղադրել։ Այս ափսեի մեջ կտեղադրենք։ Մի փոքր ձևավորենք ափսեն, մինչև պատրաստ լինի մեր կերակրատեսակը։ Ինձ կօգնեք թուլացնենք կերակը։ Իհարկե, ես կարող եմ ամբողջապես ամջապել, որ իր տակությամբ կհաճի։ Այո, այո։ Ինչ այդ տեսնենք ինչ կա մեզ մոտ բանջարեղենի։ Նախորդ չենք որոշում, թե ինչպես պետք է ձևավորենք, ձևավորելը կարելի ինչ տեսնենք մեր ձեռքի տակ, ըստ դրա մենք կարող ենք կողմնորոշվել, ինչ կարելի է, ինչով կարելի է զարդարել, ինչով կարելի է ձևավորել մեր տապակը արդեն ինքնիսկյան իր գունային հատկանիշներով և գեղեցկությամբ զարդարելու կարիք էլ այդքան չունի, պարոն Մամուլյան, մի փոքր մեր ազատ ժամանակը, որպեսզի օգտագործենք, այո, պարապ մնալ խոհանոցում միանշանակ չարժի։ Այո, այո։ Ինչ-որ բարունգով, բանջարեղենով մի փոքր փողքը նման կերպով դասավորենք, ավելի գույները ընդգծելու համար։ Այո, ընդգծելու համար։ Ինչ լավ է, չէ՞։ Այսպես։ Բարեկամներ, օգտվելով առիթից, ես ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել կերակրտեսակի պատրաստման եւ ընթացքը եւ բաղադրությունը։ Մենք տապակեցինք խոզի փապկամիս, կարտոֆիլ ավելացրեցինք, տապակվելուց հետո ավելացրինք
սունկ, ոչ խարաս սունկ, ինչպես մենք նշում ենք, և գունավոր տակդեղ, գունավոր քաղցր տակդեղ, վերջում ավելացրեցինք կանաչ բոլոր, մի քիչ քերած պանիր, կանաչի և այս կերակրատեսակը ահա մեզ ներկան, արդեն իր ողջ տեսքով։ Կարող ենք արդեն տեղադրել մատուցվող ափսեի։ Կարող ենք տեղադրել։ Այո։ Դու ես կբռնա։ Կարող ենք տեղադրել այստեղ, պարոն Մամուլյան։ Իսկ գեղեցիկ պանիրը հաճել է և ավելի լավ տեսք է։ Այո, և համը, յուրահատուկ, հիանալի համը, բարեկամներ, բա համը։ Բայց չենք ասի նրանց համը, որպեսզի նրանք պատրաստեն։ Իրանք էլ պատրաստեն։ Այո, անպայման պատրաստեն, որպեսզի զգան այս հիանալի համը, ինչ որ մենք ճաշակելու ենք։ Հիանալի հոտ է արդեն։ Տաղավարում արդեն բուրմունք է, բարեկամներ, շատ դժվար է դիմանալ գայթակղությանը։ Դավիճան, ուզում եմ, որ դու ներկայացնես մեր հեռուստատեսողներին, հետո ես արդեն կպատմեմ, թե ինչ անել հետո։ Պարոն Մամուլյան, ճիշտ ասած, այս կերակրատեսակը ինձ ընձեռնել է Սոճի պլազա հյուրանոցը, որպեսի ես այն հանձնեմ ձեր դատին, մտահաղացում այնտեղ եմ արել, ճիշտ ասած, և կուզեմ այս անվանենք հենց մեր Սոճի պլազա հյուրանոցի առնով, Սոճի տապակա անվանենք։ Շատ լավ, հարգելի հեռուստատեսողներ, թույլ տվեք ձեր անունից շնորհակալություն հայտնել Դավիթին այս լավ հաղորդումը, այս լավ կերակրատեսակը պատրաստելու համար և իրեն ցանկանալ նորանոր հաջողություններ։ Մենք ընդհանրապես մեկս մյուսի միշտ ցանկանանք հաջողություն, միշտ ցանկանանք առողջություն։ Շնորհակալություն Դավիթ ջան։ Ձեզ էլ շնորհակալություն հավերքի համար։ Հարգելի բարեկամներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, այս լավ կերակրատեսակը թող նպաստի ձեր առողջությանը, ձեր հաջողությանը և ձեր երջանկությանը։ Մենք միշտ հպարտ լինենք մեր ինքնությամբ, ազգ սիրենք ու հայրենիք, ևս մի քիչ և ամեն ինչ լավ է լինելու։ Ստեսյուն։ Տապակա Սոճի, խոզի փափկամիս 250 գրամ, կարտոֆիլ 250 գրամ, սունկ 120 գրամ, գունավոր տակդեղ 50 գրամ, կծու տակդեղ 20 գրամ, հոլանդական պանիր 60 գրամ, կանաչ ոլոր 80 գրամ, ձետ 40 գրամ, մաղադանոս, համեմ, աղ, սև և կարմիր պղպեղ, բարյախորժակ։